Օրակարգային ավանդական հարցերից բացի կառավարությունն այսուհետ քննարկելու է նաև մարզերի խնդիրները հենց տեղում։ Արտագնան նիստերի մեկնարկը տրված է Արմավիրի մարզից և թերևս ոչ պատահական։ Օրը շարունակ տևած տարբեր բողոքի ակցիաներից, փակ ճանապարհներից հետո կառավարությունն իր նախորդ նիստերում կայացրեց ամենագլխավոր որոշումները հենց Արմավիրի մարզի վերաբերյալ։ Կառավարությունն արմավիրում էր ամբողջ կազմով նախարարները նիստից առաջ մարզպետարանում ու բնակիչների հետ երկար են խոսել, տեղում խնդիրներին ծանոթացել են, առաջարկություններ արել։ Միշտ դրանք ներկայացնելը մարզպետը նախ մարզի խնդիրները զեկուցեց։ Դրանք նույնն են, ինչ մյուս վայրերում, սակայն Կարկուտը արմավիրում իրավիճակը փոխել է։ Ոչ միայն հողատարածքներում կառավարության աշխատակազմը ուսումնասիրել է, ինչ է ուզում պետությունից արմավիրցին ու պարզել աշխատանք և ֆինանսական օժանդակություն։ Բանկերի դուռը թակելուց առաջ գյուղացիները պետության օժանդակության կարիքն ունեն։ Կենտրոնական բանկում 4 տասնյակից ավելի համայնքների համար 4 տարբերակ են մշակել, սուբսիդավորել գյուղատնտեսական վարկերը, դրանք երկարաձգել, դարձնել դրամային ու գյուղացիներին լրացուցիչ վարկավորման հնարավորություն տալ։ Բանկերը նաև որոշում են ընդունել, որ այս լրացուցիչ վարկավորումները անեն պարզեցված ընթացակարգով և վարկերի արտարժույթի դրամ փոխելու գործընթացներ անեն պարզեցված ընթացակարգով։ Արմավիրցիների խնդիրները, սակայն, Կարկուտով ոչ սկսվել են, ոչ էլ ավարտվում են։ Արմավիրցիները հողի ջրի մարդ են, և դա իրենց ընկալումն է, իրենց մասին։ Ջրի խնդիրը նույնն է, բնակարան լինի թե հողատարածք, արտեզյան հորերից անորակ ջուր են խմում, ոռոգման համար էլ գետերը բավականաչափ ջրառատ չեն։ Մենք առաջնահերթությունը ֆինանսական միջոցների բաշխման ժամանակ պետք է տանք խմելու ջրին, թե ոռոգման։ Հայ վարչապետ, ես կարծում եմ երկու տեղում էլ ունենք առաջնահերթ խնդիրներ, որովհետև ոռոգման մեջ էլ մենք ջրախտյուրի, ուրեմն դիֆիցիտի ռիսկեր ունենք։ Չբացելով փակագծերը ասեմ, որ մենք առաջիկա ժամանակահատվածում կարող ենք շատ քիչ ջուր ունենալ Արաքսում, որը հիմնական ջրախտյուրն է, և Ախուրյանի ջրամբարում։ Դրամբար ջրամբարաշինությունը նույնպես էական, ուրեմն առաջնային գործոն է։ Այսինքն մոտակա տարիներին այդտեղ արմատական փոփոխություն չի լինելու, մինչև որ մեծածավալ ներդրում չանենք, այլ մարզերից խմելու ջուրը խողովակներով հասցնենք արմատ։ Եթե դուք նկատել եք, ժամերից չեն բողոքում, հիմնական բողոքը ջրի որակն է, պատճառը ասեցի ես։ Ջրի որակն է, և մարդիկ դրանով էլ պայմանավորում են բազմաթիվ հիվանդություններ։ Ջրի հարցը փաստորեն դեռևս չի լուծվի, սակայն օժանդակություն արմավիրի սոցիալապես անապահով ընտանիքներին կտրվի առաջիկա օրերին։ Նաև կփորձեն զբաղվածության հարցը լուծել։ Մարզի հողօգտագործողներն աշխատատեղեր կստեղծեն Կարկուտի ստուժած համայնքների բնակիչների համար որական 4000 դրամ վարձատրությամբ։ Այդ գումարի 80%-ը կառավարությունը կփոխատուցի գործատուին հենց գործազրկության նպաստի միջոցներից։ Արմավիրցիները իրականում զգացին, որ պետությունը իրենց կողքին է։ Կառավարության այս ծրագրերը, սակայն, դժվար թե արմավիրում փոխեն այն իրավիճակը, որն առկա է բոլոր մարզերում։ Արտագաղթի խնդիրն ուզած չուզած նաև նախարարներն են արձարծում։ Կրթության և գիտության նախարարն օրինակ ստիպված է նոր խնդրով զբաղվել։ Մարզում ավելացել է 100-ից քիչ աշակերտ ունեցող դպրոցների թիվը։ Այլ մարզում, Շիրակում, Բայանդուր գյուղում արտագաղթի ճանապարհը նույնիսկ համայնքի ղեկավարն է բռնել։ Սա պաշտոնական տեղեկություն չէ։ Ամեն դեպքում համայնքի ղեկավարի հրաժարականի որոշումը արտագնանիստում գործադիրը հաստատեց։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր, Արմավիր։